Սիրելի հայրենակիցներ, հաշվի առնելով, որ այսօր հայ առաքելական եկեղեցու 4 տաղավար տոներից վերջինի հաջորդ տորն է, մեռելոց է, և հաշվի առնելով, որ այս տարվա դեպքում շատ ավելի մեծ խորհուրդ ուներ, բայց կառավարությունը այդպես էլ ոչ աշխատանքային նոր չերչակեց, և մեր բազմաթիվ հայրենակիցներ, ովքեր աշխատում են, այլ դժվարություն կունենան այցի գնալ շիրիմներին, ասենք ողորմի բոլոր նահատակներին, ողորմի բոլոր անցավորը։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա նիստի օրակարգը քննարկելու ժամանակ շատ ավելի խոսվեց Սյունիքում տեղի ունեցած դեպքերի հետ կապված, և դա հասկանալի էր, որովհետև դա դարձել է այլևս Հայաստանի Հանրապետության համար սովորական, և թերևս սև խորհրդանշականություն կա դրա մեջ, որ Հայաստանի անկախության հանրաքվեի 30 տարի անց, երբ որ Հոբելյան պետք է նշվեր, Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը շարունակում է բզկտվել առանց որևէ դիմադրության, իշխանությունների կողմից առանց որևէ կտրուկ գործողությունների, և երեք այնինչ-որ տեղի ունեցավ Սյունիքում, դրա նախորդ դեպքերը այնինչ-որ տեղի ունեցան Սյունիքում, ունեն մեկ պատճառ, չկար որևէ միջազգային փաստաթուղթ, որի հիման վրա ադրբեջանական միավորները, զորամիավոր լինի ոստիկանական, կարող էին հայտնվել այդ հատվածում, պարզապես այդ հատվածը գաղտագողի տրվել էր ադրբեջանցիներին։ Երկրորդ դրվագը, այլևս սկսել են Հայաստանի իշխանության բարձրագույն ներկայացուցիչները Փաշինյանի գլխավորությամբ օգտագործել ադրբեջանական տերմիններ, իսկ ԱԱՑ-ն, որ դեկտեմբերի 25-ի 2020-ի Գորիսի հատվածը օգտագործում էր լոկ Դավիթ բեկ որոտան հատված, հիմա արդեն ադրբեջանական տեղանունով է սկսել խոսել։